սխալ են արել։ Իրանք 100% անոց են, հա՞։ Իրանք են Հիսուսը։ Միակ Հիսուսն է, ինքը, բայց Նիկոլը ո՞վ է։ Ընդհանրապես ինքը ո՞վ է։ Ինքը մոռացել է ինքը ոնց է ապրել։ Ոնց է ապրել ու ինչ ձևով դառել է ինքը վարչապետ։ Մինակ ես անձամբ մայրոտ որ աշխատում էի, 4 անգամ քայլել եմ, ես ժողովուրդ եմ հավաքի, անգամ ինձ խոստացա, որ բարձր աշխատավարձով մաքրու տեղ կտա։ Սիրուն հագնվա, քսվա, գնացի, հասա վառոտների մոտ, ինձ ասին դժվար ընտրվելն է, էլ քեզի մաքրուի պետք չի։ Ախր ինքը պետք է մինչև վարչապետ ելնել, ինքը մտածի, ախր չի կարելի։ Եթե ինքը համարվում է քրիստոնյա, չէ՞, Յանով է իր ազգանունը կոչվում, ինքը իրավունք չունի։ Ինքն է Հիսուսը։ Մենք մինակ ապրել ենք Դեմիրճյանի օրոք։ Մենք այս պահին չենք ապրում։ Չի կարելի, անարդար մարդ է ինքը։ Ես չեմ վախենում, կին հալով, ես այնքան եմ իրանից վառված, որ կին հալով ես շատ էի ուզում, որ թեկուզ իրան անձամբ, թեկուզ դրսում տենայ։ Եթե ինքը այնքան դուխով վարչապետ Հիմա որ տեսնեք վարչապետին դրսում, ի՞նչ կասեք։ Ինչ, նույն բանը կասեմ իրան։ Նույն բան, խի որ վարչապետ է, ինչ, պիտի վախենանք, շատ-շատ պիտի կորցնե, էլի, ասենք իր այդ, չգիտեմ ինչերին փող տա, ասենք ոնց որ փող ա տալիս, անարդար ձևի մարդու կորցնե, էդ են իրանք։